Նորից ստավուշ էր այցելել Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Առաջին կանգառը ոսկեպար։ Հանդիպման մասին պաշտոնական տեղեկությունը երկու նախադասությունից է կազմված։ Ոսկեպարում վարչապետը տեղի բնակիչներին ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության ներառյալ սահմանազատման գործընթացում առկա իրավիճակը։ Հաջորդի վարչապետը պատասխանել է ոսկեպարցիների հարցերին։ Փաշինյանի հետ տավուշում են եղել Հայաստանի փոխվարչապետ, հայկական կողմի սահմանազատման հանձնաժողովը ղեկավարող Մհեր Գրիգորյանը, տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը, ոստիկանապետ Վահե Ղազարյանը, լուսանկարներում Փաշինյանի կողքին նստած է տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը։ Վարչապետի դիմաց դրված է 3 ավազե ժամացույց Հայաստանի դրոշի գույներով։ Այլ մանրամասներ հանդիպումից չեն հայտնել։ Ոսկեպարի գյուղապետը ի պատասխան մեր զանգի ասաց, հուղարկավորությանը խոսել չի կարող։ Որևէ մեկնաբանություն չստացանք նաև Գիրանցի և Բերքաբերի ղեկավարներից։ Ոչ մի բան չեմ կարող ասել, ես կներեք։ Չէ, կներեք, այս բանը շատ զբաղված է, հետո կխոսանք։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում ոսկեպարցի Պահեստազորի գնդապետ Միհրան Մախսուդյանն է որոշ մանրամասներ հայտնել հանդիպումից։ Փաշինյանի ասելով տարածքներ չեն հանձնվելու, հակառակորդը պիտի գետից այս կողմ գար, նստեր, հիմա էլ չի գա։ Նախկինում հակառակորդը պիտի գար ներքին ոսկեպարի գլխի մասում նստեր, հիմա արդեն այդ մտքից պիտի հրաժարվեն։ Այս հարցը Ադրբեջանի հետ բանակցային փուլում է, պիտի որ լուծվի։ Մարտի 18-ին էր Փաշինյանը տավուշում, այն ժամանակ նա հանդիպեց ոսկեպարի Բաղանիսի և Հարակից բնակավայրերի բնակիչների հետ, լսեց մտահոգությունները, ասաց բանակցությունները վերջնական չեն, իսկ վերջնական որոշման դեպքում ևս մեկ անգամ կհանդիպի նրանց հետ։ Հանդիպումը եղավ, երբ պաշտոնական Բաքուն Երևանից պահանջեց անհապաղ իրեն վերադարձնել Տավուշի մարզի ու Ղազախի շրջանի սահմանագծին գտնվող 4 գյուղերը։ Ադրբեջանի պահանջված 4 գյուղերը՝ Բաղանի Սայրումը, Աշաղը Ասքիփարան, Խեյրիմլին և Ղզլհաջիլին, ըստ Փաշինյանի դե յուրե Ալմատայի հռչակագրի համաձայն Հայաստանի տարածքում չեն։ Փաստացի այդ գյուղերը 90-ականներից գտնվում են հայկական կողմի վերահսկողության տակ։ Դրանց մոտով են անցնում դեպի Վրաստան միջպետական ճանապարհն ու Հայաստան մտնող գազամուղը։ Ի վերջո, դեռևս հայտնի չէ, թե ինչ է խոսել Փաշինյանը տավուշեցիների հետ, այդ մասին պաշտոնական տեղեկություն դեռ չկա։ Փոխարկանքն է զոհաբերես, անունը դեռ զոհաբերես, երեխեքի հոգեկան վիճակն է զոհաբերես, ընտանիքի հանդարտությունն է զոհաբերես, ծնողներին բարի հիշատակն է զոհաբերես, պապիդ բարի հիշատակն է զոհաբերես, բայց պետք է իմանաս, թե ինչի համար է սան։ Ես գիտեմ, թե ինչի համար է անում։ Ես անում եմ այ, որ այս Հայաստանի Հանրապետությունը ալնի անկախ պետություն, այս սրա համար եմ անում։ Ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերին։ Վեհապար հայրապետն իր մտահոգությունն է հայտնել առկա լարվածության և սահմանամերձ բնակավայրերի ժողովրդի ապահովության առնչությամբ, ընդգծելով, որ Ադրբեջանի ոտնձգություններն ու առաջադրվող պահանջները նոր անվտանգային մարտահրավերների առջև են կանգնեցնում Հայաստանին, նաև վտանգում խաղաղության հաստատման բանակցային գործընթացը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի անդամ Ադամ Շիֆը կարծիք է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչումից և դատապարտումից հետո պետք է լինեն իրական հետևանքներ, քանի որ միայն խիստ հայտարարություններ անելու ժամանակը վաղուց անցել է։ Այս մասին հայտարարել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, ինչպես նաև Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղին նվիրված արդարություն հանուն ցեղասպանության միջոցառման ընթացքում։ Մինչ մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը, երբեք չկրկնվելու խոստումներով ժողովրդավար և խաղաղ հայ ժողովուրդը բախվում է իր ամենամութ օրերը հիշեցնող սպառնալիքների, վարչակազմի կողմից միայն խիստ հայտարարություններով հանդես գալու ժամանակը վաղուց անցել է։ Դատապարտմանը պետք է հետևեն իրական հետևանքներ, ընդգծել է կոնգրեսականը, համոզունք հայտնելով, որ մարդկության դեմ հանցագործությունները չեն կարող անտեսվել և չեն կարող անպատասխան մնալ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի օլիմպիական խաղերի ժամանակ միջազգային հակամարտություններում հրադադար հաստատելու կոչը Կրեմլում միանշանակ չի ընդունվել։ Ռուսաստանում այն համոզմանն են, որ Ուկրաինան դա կարող է օգտագործել ուժերը վերախմբավորելու և վերազինվելու նպատակով։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Կիևը նման գաղափարները, նման նախաձեռնությունները օգտագործում է փորձելով վերախմբավորել ու վերազինվել, ինչը էականորեն բարդացնում է նման նախաձեռնությունները դիտարկելու գործընթացը, ասել է Պեսկովը։ Հայաստանում հետայսու որոշ հիվանդությունների դեպքում զինծառայողը կհամարվի պիտանի, բայց զինծառայություն կանցնի որոշակի սահմանափակումներով։ Օրինակ, եթե զինծառայողի մոտ կիստա հայտնաբերվի, ապա ծառայության սահմանափակումները կսահմանվի զորամասի բժշկի ցուցումով։ Գիշերամիզություն ունեցող զինծառայողի ծառայությունն էլ կշարունակվի օրվա հեշտացված կարգավիճակով։ Վարքային խանգարումների ձեռք մանկավարժական բարձիթողի վիճակ ունեցող զինծառայողներն էլ չեն ընդգրկվի մարտական հերթապահության մեջ։ Նրանց
կարգելվի նաև տրանսպորտային միջոցներ վարել եւ տեխնիկա եւ անձնակազմ ղեկավարել։ Նույն գիշերամիզությամբ այսօր էլ զորակոչվում են բանակ, խնդիրը հետագայում ծառայությունից ազատվելու մասին է, որովհետեւ մենք այստեղ ունենք նաև ստատիստիկ տվյալներ, վիճակագրական տվյալները մեզ ցույց են տալիս, որ նկատվում է վերոնշյալ հիվանդություններով ազատումների դեպքերի պրոգրեսիվ դինամիկա։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, պետական համակարգի կառավարման առաջնային օղակներում խնդիրներ կան, բայց ոչ ոք չգիտես ինչու այդ խնդիրների մասին չի բարձրաձայնում։ Փաշինյանը հիշեց վերջին շրջանում աղմկոտ դեպքերի մասին, զորահավաքային առողջապահության համակարգի աշխատակիցների ներգրավմամբ կոռուպցիոն սխեմաներ են գործել։ Որ ես անկեղծ ասեմ, տենց բանի մտքով չէր լանցել, որ այդպիսին է պրակտիկան ընդհանրապես, եւ որ արձանագրվում է օրինակ, որ զորակոչիկի մարդու ուղեղում կիստակա, դա արձանագրվում է, բայց հետո հնարավոր չի նույնականացնել այն հետազոտության տվյալը, որին հղում է արվում, հենց այդ մարդու հետազոտության տվյալն է, թե ինչպես բան նախորդ նիստեզ մեկում ասի, տենց տիպային կիստա ունենք, քսերոքսով բոլորի գործերի մեջ դնում ենք ու տենց ազատում ենք։ Ում մտքով կանցնի, ասենք լինել երկրի կառավարության անդամ կամ վարչապետ, կամ մտքով տանցնի, որ երկրի պետության ազգի էլիտար երկու մասնագիտությունների ներկայացուցիչների միջև տենց լայն համագործակցություն կա, որ ընդդեմ պետության ըստեղության։ Փաշինյանը հարց է բարձրացնում, ինչու առողջապահության նախարարության և պաշտպանության նախարարության առաջնային օղակները չեն զեկուցել կառավարությանն այդ մասին։ Ես չեմ հիշում մի դեպք, որ մեզ առաջնային օղակներից տենց զեկույցներ եկած լինի։ Մարդը այդ ակունքին նստած, այդ չարաշահման կոռուպցիայի ակունքին նստած, ասենք գնում են ժպտում, ես ինչ կա, չկա, մեջ նորմալ է, ոչ մի պրոբլեմ, շուտ արա, էլ հարց մի տուր շատ թող գնաս տեղից, թող մենք մեր գործը անենք։ Սա մանը կատաստրոֆա է ուղղակի։ Փաշինյանի ձևակերպամբ, եթե նման արատավոր երևույթներ են եղել ու իրեն չեն զեկուցել այդ մասին, ինքը խնդիր է դնում և հորդորում, ամիսների ընթացքում ոչ ոք այդ համակարգում այլևս չաշխատի։ 2023 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ավելի քան 110 000 արտաքսված օտարերկրացիների թիվը ռեկորդային է, սա 65%-ով ավելի է նախորդ տարվանից։ Ներկայացնելով վիճակագրությունը, միգրացիոն ծրագրի փորձագետ Տաթևիկ Բեժանյանը հավելել է, որ վերջին 2 տարում նկատելիորեն նվազել է նաև Հայաստանից Ռուսաստան մեկնողների թիվը։ Հիմնական պատճառը 2018 թվականից մեկնարկած ու մինչև օրը շարունակվող միգրացիոն օրենսդրության խստացումն է։ Հիմա էլ առաջարկվում է փոփոխել օտարերկրացիների ժամանակավոր կացության ռեժիմը։ Անձը առանց թույլատվական բնույթի փաստաթղթի, առանց աշխատանքային պայմանագրի կարող էր կես տարվա ընթացքում 3 ամիս գտնվել որպես հյուր։ Հիմա այս ռեժիմը առաջարկվում է փոփոխել և դարձնել 365 օրվա մեջ 90 օր գումարային։ Նախատեսվում է ստեղծել նաև օտարերկրացիների թվային հարթակ, որը կմիավորի քաղաքացու մասին պետական մարմինների ու կազմակերպությունների տեղեկատվական համակարգում առկա բոլոր տեղեկությունները։ Կներդրվի նաև միգրանտի ինքնությունը հաստատող նոր փաստաթղթի պահանջ, որը կփոխարինի մինչև այդ տրված բոլոր միգրացիոն փաստաթղթերին, ԿՎԿ-ի երկրում ապրելու, աշխատելու իրավունքի մասին ու կներառի բոլոր տվյալները։ Եթե անձը, օրինակ, որևէ հանցագործություն է կատարել Ռուսաստանի Դաշնությունում և պատժվել, նախորդ փաթեթում քննարկվում էր նաև, որ գենոմիկական տվյալները ևս նրա պետք է ներառվեն, հետագայում ավելի հեշտ իդենտիֆիկացիան անելու տվյալանձի, եթե նույնիսկ կփորձի արտաքին տվյալներ փոխել։ Ուժեղացվելու է նաև վերահսկողությունը օտարերկրացի աշխատողներ ունեցող գործատուների նկատմամբ։ Բեժանյանի տեղեկացմամբ նախատեսվում է ստեղծել 2 ռեեստր, մեկը միգրանտներին աշխատանքի ընդունող գործատուների, մյուսը Ռուսաստանում աշխատանք փնտրող օտարերկրացիների համար։ Նրանք պարտավոր կլինեն այդ հարթակում լրացնել, որտեղ և ինչ աշխատանք են ցանկանում կատարել։ Իդեպ ռեստրում չներարված անձը Ռուսաստանում աշխատանքի անցնել չի կարող։ Օտարերկրացին չի կարող փոխել աշխատանքը մեկ այլ աշխատանքով, բացի այն, ինչ ինքը նշել է ռեստրում, որ պետք է անի։ Եթե այս ռեստրը ներառվի և ընդունվի բոլոր օտարերկրացիների համար, սա ուղիղ կհակասի ԵԱՏՄ համաձայնագրին։ Ինչու՞, որովհետև ԵԱՏՄ համաձայնագիրը ենթադրում է անդամ երկրների քաղաքացիների ազատ տեղաշարժ, ազատ աշխատանքի ընտրություն։ Փոփոխությունները կտարածվեն արդյոք ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիների վրա, թե ոչ, դեռևս հայտնի չէ։
Կառավարությունն այս տարի նախատեսում է կարկուտի ռիսկից ապահովագրել դեղցը, սալորը, խնձորը, կերասը, բալը, ձմերուկը, սեխը, կարտոֆիլը։ Գյուղատնտեսության նախկին նախարարի տեղակալը համարում է, որ կառավարության որոշումը սխալ է, երբ փորձնական ծրագրի մեջ ընդհանրապես չեն մտնում խաղողը եւ ծիրանը։ Եվ որպես բրենդային մեր Հայաստան եւ որպես ամենաուժեղ, որտեղ խաղողագործությունը խաղողը համարում է գինու, կոնյակի հիմնական հումքը, ու մենք դրանով ենք միշտ հպարտացել ծիրանը։ Այդ երկուսը ցուրտ, երաշտ, կարկուտ ընդհանրապես հանված է։ Վերաապահովագրողները չեն ապահովագրում հաշվի առնելով այստեղի թափթփված վիճակը, այստեղ ապահովագրական ընկերություններն էլ չեն ցանկանում վնասով աշխատեն։ Բազմամյա փորձը ցույց է տալիս, որ լինում են տարիներ, որ մինչև հունիսի 2-րդ տասնօրինակ սպասվում են ուշ կանանային ցրտահարություններ։ Հարությունյանի ձևակերպմամբ երկրորդ հաց համարվող կարտոֆիլի մասով էլ լուրջ խնդիր կա, այն ապահովագրվում է միայն կարկտահարությունից։ Ու դրա համար չեն ապահովագրում։ Էդ էլ ահա որ աբսուրդի ժանրից է, իրանք բերում են իբրև թե պետք է ոսկ, սիսեր, ոլոր, եգիպտացորեն ավելացնեին ցանկերը, այնինչ դրանք ընդհանրապես ոչ մի բանով չեն ապահովագրում դրա ծախսերը։ Ցորեն գարի վարսակն էլ ապահովագրվում են միայն երաշտի դեպքում, քանի որ կարկտահարության պատճառով կազմակերպությունները կրել են վնասներ։ Ազգային անվտանգության ծառայությունն ու քնչական կոմիտեն խոզարկություններ են սկսել առողջապահության նախարարությունում ու բժշկական կենտրոններից մեկում։ Լուրը կայծակնային արագությամբ տարածվեց մամուլում, հետո մանրամասներ հայտնի դարձան, որ ստուգումները իրականացում են Wigmore Clinic բժշկական կենտրոնում, որը ըստ մամուլում տարածված տեղեկության պատկանում է Ավանեսյանի ընտանիքին։ Ես եւս մեկ անգամ, կարծեմ 100-երորդ անգամ հերքում եմ, որ Wigmore ընկերության հետ ես կամ իմ ընտանիքի որևէ անդամ ունի կապվածություն։ Առողջապահության նախարարը վստահեցրեց, իր ղեկավարած գերատեսչությունում իրականացված խոզարկությունների մասին տեղյակ չէ, այդ մասին կառավարության նիստից հետո կարդացել է լրատվական կայքերում, ուստի ենթադրություններ անել չի կարող։ Որևէ գործի շրջանակներում վերջերս չեմ հարցակնվել։ Ենթադրություններ էլ չունեք, թե ինչ գործի։ Չէ, ունեմ։ Մամուլը գրում է, թե պետք է պատվերին առաջվող գործը քրեական։ Լրատվամիջոցներին անգամ չեմ հասցրել ճանոթանալ, այս պահին որևէ այլ տեղեկություն չունեմ։ Քնչական կոմիտեի ղեկավարի մամուլի խոսնակ Գոր Աբրահամյանը հաստատեց. առողջապահության նախարարությունում եւ բժշկական կենտրոններից մեկում կատարվում են խոզարկություններ։ Ասած մանրամասներ այս պահին հայտնել չի կարող, նախաքննության շահերից ելնելով։ Քնչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում իրականացվող քրեական վարույթով քնչական կոմիտեի քնիչների կողմից ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների օժանդակությամբ իրականացվել են անհետաձգելի քնչական եւ այլ դատավարական գործողություններ։ Ըստ տարածված լուրերի, իրավապահները առողջապահության նախարարությունից բերման են ենթարկել երեխաների առողջության պահպանման բաժնի պետ Լիլիթ Ավետիսյանին, արգրավել են նաև նրա համակարգիչն ու հեռախոսը։ Ըստ նույն աղբյուրի ձերբակալվել է Wigmore Clinic բժշկական կենտրոնի տնօրեն Զավեն Քոլոյանը։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ այս պահի դրությամբ ձերբակալված անձ չկա։ Իսկ թե քանի անձ է բերման ենթարկվել այս գործի շրջանակում, Աբրահամյանը մանրամասներ չհայտնեց։ Փորձեցինք կապ հաստատել նաև Wigmore Clinic բժշկական կենտրոնի հետ, այստեղից հաստատեցին, որ խոզարկություն կատարվել է, բայց որևէ մեկը բերման չի ենթարկվել։ Չի բացվում, կախում է, այն սկզբնական ժամանակներում նույնիսկ մի 15-20 րոպե տևում էր։ Դեղ գնելուց երբեմն ավելի շատ են սպասում մարդիկ, պնդում են դեղատան աշխատակիցները։ Գնորդը գալիս է սպասում մինչև Արմեթ համակարգը միանա, որը գերծանրաբեռնված լինելու պատճառով հատկապես աշխատանքային ժամերին ու բուժառուների մեծ հոսքով պայմանավորված դանդաղ է աշխատում։ Նյարդայնանում են համակարգ մտնելուց, երբեմն էլ տեսնում, որ բժիշկը օրինակ սխալ է դեղորայքի անունը գրել։ Մարտի 1-ից ներդրված էլեկտրոնային դեղատոմսի համակարգը թերի է, պնդում են դեղատների աշխատակիցները։ Ախում է, դե նայք, այդ գործողությունը պետք է անենք, ամենաշուտը երևի մի 5 րոպե կտևի, հետո պետք է մեր չեկի մեջ մտնենք, այդ դեղն էլ անցկացնենք տենց տամ։ 25 րոպե։ Մի քիչ ներվայնանում է, էլի ժողովուրդը, ինչ ասեմ։ Ինչքան է սպասում, առանց հետ էլ հիվանդ մարդիկ են, գալիս են այդքան երկար է սպասում։ Բայց ասում են։
Դեղատան աշխատակիցները դժգոհ են իրենց առանց այն էլ լարված գործը ավելի է բարդացել։ Փոխարեն առողջապահության նախարարը վստահեցնում է էլեկտրոնային դեղատոմսերի համակարգը մի քանի անգամ կրճատում է բժիշկների աշխատանքը։ Էլեկտրոնային դեղատոմսի պարագայում որոշակի տվյալներ ավտոմատ գեներացվում են, անձնական տվյալները, և բժիշկին մնում է հաջորդիվ արդեն էլեկտրոնային դեղատոմսը լրացնել, որը լավագույն դեպքում 2-3 րոպե է տևում։ Համակարգի անկատար լինելը նպաստում է դեղերի քողարկված վաճառքին։ Անկախ դեղատների ասոցիացիայի նախագահի խոսքով բուժառուները օրինակ գնում են իրենց ծանոթ դեղատուն և ձեռք բերում դեղերը առանց էլեկտրոնային դեղատոմսի, այսպես ասած անօրինական ճանապարհով։ Էլեկտրոնային դեղատոմս էլ պետք չի գալի, պացիենտը կարողանում է գնալ որևէ տեղերից գաղտնիք չի, բոլորի մոտ հիմա կարծես թե առանց դեղատոմսի վաճառվում է նույն հակաբիոտիկները, իրենք կարող են գնել դա։ Խաչատրյանի խոսքով առողջապահական համակարգը պատրաստ չէր էլեկտրոնային դեղատոմսերի համակարգի ներդրմանը, նախ բժիշկներին պետք է պատրաստել, նրանք հաճախ թերանում են, ինչպես հարկն է, չեն գրանցում բուժառուի տվյալները, ինչն էլ բերում է մի շարք խնդիրների։ Դեղատների աշխատակիցները պետք է ավելի պատրաստված լինեն, ու նաև ծրագիրը տեխնիկապես լավացնելու անհրաժեշտություն կա։ Ասոցիացիայի նախագահը պնդում է էլեկտրոնային դեղատոմսերի պատճառով հիմա պոլիկլինիկաներում հսկայական հերթեր են առաջանում։ Առողջապահության բնագավառում մասնագիտական գործունեություն ինքնուրույն իրականացնելու համար ավագ բուժաշխատողները որպես ֆիզիկական անձինք պետք է ստանան անհատական լիցենզիա, անկախ նրանց աշխատանքի վայրից, իսկ կլինիկական օրդինատորները ռազմաբժշկական հետբուհական ուսուցում իրականացվող հաստատություններում ուսումնառող անձինք անցումային անհատական լիցենզիա։ Սա շատ կարևոր համակարգային փոփոխություն է, որը անհրաժեշտ է ունենալու, թե որ մասնագետը բժշկական կրթություն ստանալով ինչպես պետք է մասնագիտացում, նեղ մասնագիտացում ստանա, և դրանից հետո ինչ վերապատրաստումներ պիտի անցնի, որոշակի ավելի բարձրակարգ և շատ այսպես նեղ նոր տեխնոլոգիաների օգտագործման և այլն ուղղություններով զբաղվելու համար։ Բժիշկներ կան, ովքեր շարունակական մասնագիտական զարգացման լիցենզիան արդեն ստացել են 5 տարվա համար։ Ոլորտի մասնագետների պնդմամբ իմաստ չկա նոր լիցենզավորման։ Նրանց խոսքով սա ձևական բնույթ է կրում ու առողջապահության նախարարության թերությունը կոչելու համար է, քանի որ նախորդ տարի չեն կարողացել հավաստագրման քննությունը, ինչպես կարգն է, կազմակերպել։ Մեկը ես գիտական կոչումով անձ, ոնց կարող եմ գնալ 5 տարվա աշխատանքային փորձ ունեցող իբր բժիշկը, ինձ 25 տարվա գիտական կոչումով բժշկին, ինչ որ մի բան իբրև թե պետք է դասավանդի, որ ես իրեն լսեմ ու դրանով հավաքեմ ՇՄԶ կրեդիտ կամ հանձնեմ քննություն։ Թե ովքեր են լինելու լիազոր մարնում, դեռ պարզ չէ։ Խնդիրներից մեկն էլ այն է, որ անկախ բժշկի ունեցած գիտական կոչումից կամ աշխատանքային փորձից թեստային քննությունը պարտադիր է լիցենզիա ստանալու համար։ Թեստերը չունեն նեղ մասնագիտական ուղղվածություն, քննությունը հանձնելու են Երևանի բժշկական կենտրոններից մեկում։ Նորմալ չէ, այսինքն ոնց կարող է վերապատրաստման գործընթացը լինել մեկ հիմնարկում, այդտեղ բազմաթիվ կոռուպցիոն ռիսկեր կամ բազմաթիվ ժամանակին, երբ որ համարյա թե բոլոր բժշկական կենտրոնները ընդգրկվում էին լիցենզավորման գործընթացի մեջ, բժիշկների վերապատրաստման գործընթացի մեջ, նո ենթադրենք, թե մի կենտրոնը ավելի հագեցած էր, ավելի շատ բաժանմունքներ կարող էին ապահովել բժիշկների վերապատրաստման գործընթացը, մեկ այլ կենտրոնում ենթադրենք 2-3, բայց հատուկ բոլոր կենտրոնները գրեթե ընդգրկում էին, որպեսզի մրցակցություն լիներ։ Բժիշկը մեծ սպասումներ չունի նոր լիցենզավորման կարգից, վստահ է, այն որ միայն չի օգնելու, այլ ընդհակառակը խոչընդոտելու է իրենց առանց այն էլ լարված աշխատանքին։ Դրական խաղաղության ինդեքսով երկրների վարկանիշում Հայաստանը 54-րդն է։ Համապատասխան զեկույցը հրապարակում է Տնտեսագիտության և Խաղաղության ինստիտուտ միջազգային վերլուծական կենտրոնը։ Ցանկում դրական խաղաղություն հաստատելու ամենամեծ բարելավումները տեղի են ունեցել Ուզբեկստանում, Հայաստանում, Գամբիայում, Թայվանում և Իռլանդիայում։ Հայաստանը մասնավորապես բարելավել է իր դիրքերը 16 կետով և հայտնվել 54-րդ տեղում, Վրաստանը 49-րդ, Ադրբեջանը 104-րդ։
2024 թվականի մարտի դրությամբ Հայաստանը շարժական ինտերնետի արագությամբ աշխարհում 89-րդն է։ Երկրի դիրքը նախորդ ամսվա համեմատ վատթարացել է 9 կետով։ Ֆիքսված լայնաշերտ կապի արագությամբ երկիրն աշխարհում զբաղեցնում է 96-րդ տեղը և դեկտեմբերի համեմատ բարձրացել է 1 կետով։ Ինչ վերաբերում է ֆիքսված ինտերնետին, ապա առաջին տեղում Սինգապուրն է, երկրորդում Արաբական Միացյալ Էմիրությունները, երրորդում Հոնկոնգը։ Այս ցուցակում Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն 5-րդ տեղում է, Ռուսաստանը 65-րդ։ Հնդկաստանը 92-րդ, Չինաստանը 8-րդ։ Տարածաշրջանում Հայաստանը, ինչպես պարզվում է, առաջատար է ֆիքսված ինտերնետի արագությամբ.